Ինոսմինդայի մունիցիպալիտետի ղեկավարության որոշմամբ շրջանի բոլոր գյուղերում պետք է անցկացվի աղբակույտերի մաքրման աշխատանք, այնուհետև այդ վայրերում կտեղադրվի տեսախցիկներ, որքանով է ճիշտ այդ որոշումը, և արդյոք կօգնի պահպանել մաքրությունը այս վայրերում, իմացանք գյուղերի բնակչության կարծիքը։ Կօգնի, եթե ինչ-որ տեսախցիկները կանցինք, իդոնք իրակուրմ աշալ, որովհետև ես գիտեմ, Ինպիսի մարդ եմ ես 78 տարեկան մարդ եմ ես գիտեմ որ կա տեսախցիկի կրանցիկը պայցանենք ոչ մի միջոցառում ձեռք չեն անի եթե անպայման այդ կրանցենք եթե հաշվի առնեն այդ կրանցումների նկաները անպայման կօգտի օրինակ գյուղերում մեր գյուղում կա դեղ որ աղբակույտեր կա մանավանդ աղբյուրների ճամփաները ցենտրանի ճանապարհները չնայած Կանգեբելին անցյալ տարի ահագին միջոցառումներ իրա, բայց կանձամ օրինակ այդ այսի բաները ինչ կոչի արգեկը կոչում ինչ իդոնք համարյա չէ իսկ որ մեծ գյուղեր չասավ կանձամ կանձան չունի թերենք ունի մեկ քանի մատ թենեն այդ կենտրոնականը այ ինչի չէ կամերա տնի որ անձ շլստին բախ պետ ուլիցան հանի լստին է սո սաղ սինորը Պուտիլքաու պլասմասովի ցելաֆոն ու մելաֆոն է Եթե հետման հնարավորություն էլ հավաքեն, դերելին կոգնը ինչ չի ուղնի։ Եթե լավ գործ կելի։ Եթե աղպագույտերը հավաքվեն մետեղեմ, այդ պուսիլ քաները նետողներ ուներ շտրավեն, պամպերսները նետողներ ուներ շտրավեն, որ այ մարդ տեղը հավաքեն վիկ այդ տեղ, տարեք հավաքեցեք, շատ լավ կելի։ Հիմանալովս հաստատ կոգնի, ոչ թե կոգնի, ու շատ լավ կելի։ Եթե տենեմ, ու ոչ մի աղբա չի լի եղանը, ներգադարությամբ պետք են հաջող չէ, բայց դե էլի ոչ ինչ, բայց պետք է, բարգատր։ Ու երիտասարդությունը չի հասկնալ է ուտեր ինչ կնետի, խմենգ էպիս կոկակոլաներ, տարբեր տեսակի պլաստմասայից կազմված շիշեր, նետենք, իհարկե, նետենք է, կուլտուրա մի փոքր քիչ է, բայց այդպիսով առաջ կշարժվի ենքը, մարդիկ կզգան ամեն ինչ, հասկանալով չի կարելի մի երկու շրջապատը